Vai, ձեր բնականը 45-ն է, ես 46-ի դուրը պիտի ծեծեի, ոնց եմ մոռացել, ես շփոթվել եմ ձյաժան։ Արտուր, բայց ինչ շփոթվել եմ ձյաժան։ Արի ծեծի։ Գծեցեմ։ Արի ծեծի ասում եմ։ Գծեցեմ ձյաժան։ Արի ծեծի արա։ Դղ, դղ, դղ։ Ա, պաստորեն ճշտով խառնես։ Ահա, ճշտովան։ Էնա ջան ջան, դելա հաջողություն, հաջողություն, հաջողություն։ Ու էսիշ լավ բրծա, էսիշ, որ էսիշ լավ բրծա։ Արա էս էլ իմ տունը կպցրել եմ իրար, արա ես սենյակներ, արա։ Արա քես խապում ու մոտ ես եկել, ասալ։ Էջս լե բրտում, էջս բրտում։ Էջս բրտում։ Քան քես ասում ես ով եմ, սինգերս է տվել։ Ձեր աղջկանը սիրում է ես տար, որ կռնած էին ուզում են բարիջները ես տար։ Հանգերը սա ուղարկե։ Հրա ուր է այդ տղին։ Ես ես հանգեմ թուկա արդում։ Զանգի թուկա վերևըլը։ Ապը պալի տնգլ է, արի։ Հատուններ, արի։